Ժողովուրդ ջան, բարև ձեզ, այսօր խաղալու ենք Rush Master, ես Տիկ ֆուտբոլն եմ, իմ հետ իմ եղբայրը Արեգն է։ Արեգ, բարևիր։ Բարև։ Առաջինը խաղը կսկսեմ ես, մյուսը իմ եղբայրը Արեգը։ Սկսեցինք արդեն խաղը, ես սենց գեղեցիկ կարմիր գույնի ավտոմեքենա ունեմ, որը մենք կուժեղացնենք ժամանակի ընթացքում։ Եթե ձեր դուրը գալիս է այդպիսի խաղեր, որը ես նկարում եմ արդեն առաջի անգամ, որը այսօր ես կնկարեմ էլի խաղ, եթե ձեր դուրը գալիս է խաղերի մասին վիդեոներ, ապա լայքեք, և ես կհասկանամ, որ դուք ուզում եք ավելի շատ լայք խաղեր։ Եվ այս ինչ էր, ահա։ Ի դեպ, ես ունեմ TikTok-յան էջ նույն անունով, իմ YouTube-յան Տիկ ֆուտբոլ անունով, կարող եք մտնել, բաժանորդագրվել և նայել վիդեոները։ Եվ ահա ես առաջի տեղ եմ, հիմա պետք է տամ իմ եղբորը, որպեսզի նա խաղա։ Հիմա մենք կուժեղացնենք, որը ուժեղացնենք, լավ, եկեք ուժեղացնենք վարումը, ուժեղացրեցինք, հիմա իմ եղբայրն է խաղալու, օ, ռեկլամա, պետք է ռեկլամ նայենք, լավ, Ասորա դու։ Վայ, հիմա պետք է եղբայրս խաղա։ Խաղա Արեգ։ Ի դեպ, նրա անունը Արեգ է, եթե ես չեմ հիշում։ Հիշեցրել եմ վիդեոյի սկզբում։ Նա էլ է սիրում այս խաղը խաղալ և նա խորհուրդ տվեց, որ այս վիդեոն նկարահանեմ։ Ի դեպ, մենք արդեն իմ առաջի գցած վիդեոյում ահագին շարժ ունենք ու արդեն շատ մարդ կա, որ նայել է վիդեոն։ Եվ դա շատ լավ է։ Եղբայրս հիմա շատ լավ է խաղում, նա առաջի տեղն է ու այնպես չի, որ այդքան հեշտ է, քարտեզը շատ դժվար է այս խաղի, խճճված է և, օ, իմ եղբայրը հաղթեց։ Լավ, բոլորին գրկում եմ և այսօրվա համար իմ վիդեոն վերջացավ։